Պարոն Բադասյան, անդրադառնանք նաև Մամեր Գրիգորյանի կնոջ Նազիկ Ամիրյանին օրերս նոր մեղադրանք առաջադրելու մասով, յուրացում, Տիկին Ամիրյանը ընդունում է մեղադրանքը եւ կոնկրետ ինչ յուրացման մասին է խոսքը գնում։ Նայեք, նախաքննության ընթանում չեմ փորձի ինչ-որ բացահայտեմ ինչ-որ փաստեր, բայց ասեմ հետևյալը, կարծում եմ հեռանկար չունի, լիայուս են, որ օբյեկտիվ գնահատական կտան, եւ երրորդը խոսքը վերաբերում է ինչին, կարծում եմ նախաքննական գաղտնիք չեմ բացի։ ԽՍՀՄ փլուզումից հետո Հայաստանի նոր իշխանությանը հանձնվեց բավականին մեծ տարածքներ, գործարաններ, մեկ տարի հետո սկսեցին թալանել իշխանության թույլտվությամբ, ինչու՞ չէ նաև իմ սուբյեկտիվ կարծիքով այդ ժամանակվա իշխանության նաև թողտվությամբ թալանեցին բոլոր գործարանները, այդ գործարաններից մեկն էր նաև համապատասխան այդ Չարենցավանի, չեմ սխալվում, գործարանը։ Եվ Չարենցավանի գործարանը, երբ որ սեփականը շնորհվեցին և տվեցին իմ վստահորդին, տվյալ դեպքում Նազիկ Ամիրյանին, դա եղել է թալանված։ Ժամանակին ես բարձրաձայնել եմ այս գործի հետ կապված եւ մեկ անգամ եւս հանրային ասացի, ասել եմ, պետական լիազոր մարմինը պետք է ուսումնասիրի, թե գործանը ինչ ֆորմատով ստացա, մի բան է թղթի վրա նշվում է, որ գործանի արժեքը, մի բան է փաստացի, որ կարող են թղթերով տեսնել, թե ինչ ստացավ Ամիրյանը, թալանված վիճակում է ստացել, բայց թղթի վրա եղել է մեծ գումար։ Հիմա Ամիրյանին մեղադրում են միտումնավոր սնանկության տանելու, որը աբսուրդ է, որտեղ Ամիրյանը երբեք ոչ միայն սնանկության չի տարել, այլ նաև բախել է տարբեր պետական մարմինների դռները, բախել է տարբեր բանկի։ Նա է պատմել իրավապահներին այդ մասին, որ բախել է։ Ոչ միայն պատմել է, այլ նաև ներկայացրել է իրավիճակը, և գիտեք ինչ է խնդրել։ Խնդրել է բանկերից տոկոսով գումար, ընդամենը դա է խնդրել։ Եվ չեն տրամադրել այդ ժամանակ ոչ թե նա է տարել սնանկացման, այլ պետական լիազոր մարմինն է տարել սնանկացման, և այսօր այդ հոդվածը մեղադրանք են առաջադրում, որը կարծում եմ աբսուրդ է, իրավաչափ չէ, նման պայմաններում ոչ թե անձն է տարել սնանկացման, այլ պետական լիազոր մարմինն է տարել, նման հոդված դնել կարծում եմ իրավաչափ չէ, այս պահին բավարարենք այսքան։ Իսկ Տիկին Ամիրյանը ընդունում է առաջադրված մեղադրանքը։ Չի ընդունում Տիկին Ամիրյանը առաջադրված մեղադրանքը, և ես կարծում եմ սա հեռանկար չունի և հերթական ցուցանիշային ապահովող գործառույթն է։